Չի գիտեմ ինչպես, բայց գիտեմ ինչու, մի ուր զարմանքով ես նկատեցի, որ դադարել եմ մարդկանց հետ խոսել, զիլսող չկա, ամենքը խոսում, լսել չեն ուզում, որ իմ գլուխը մենախոսելու մարմաջը մտել, գլուխը սարա, տանս մոտակա պուրակը տարա, որ միտքս մաքրեմ, գլուխս փրկեմ, հոգիս ազատեմ անվերջանալի հարցատարափից, բնության գրկում ինձ գտնեմ նորից։ Շրջեցի այգում, երկնքի տակ ջինջ, ջանացի լռել, չխոշել ոչինչ, վայելել այգու օդանապակ, ու փափուկ խոտի գորգը քայլիս տակ, բայց միտքս խոսեց, ծառերը ևս տես, ճիշտ մարդկանց պես, իրար քիթ մտել, խում-խում բոլորվել, փոխանակ արևու լույս վայելել, փոխանակ հողի խորքերը խրվել, իրենց սնունդը վաստակով գտնել, կարչել են կողքի ծառի արմատին, սոված են թողել ծառ հարազատին։ Ծառերի հետ էլ ես խրովեցի, փորձեցի գտնել մի նոր հաշտություն թրջումների հետ, ճյուղերին թառած, ծիվ-ծիվ, ծիվ-ծվիկ, ծվում-ծվ-ծվում, փոքրիկ ճնչխուկներ, դուք ինչ եք ուզում, դուք էլ հոմար չեք անհաշտ ու ագա, որ փող-խող սահման ունի կիսելիք, ձերը երկինքն է, անսահմանություն, ինչու եք վիճում, որ բերեք չարիք, որ չար մի տղա պարսատիկն առնի, վերջը տա երկու օրվա ձեր կյանքի, թռեք, գնացեք, ես հարցեր ունեմ, ես զրույց ունեմ իմ Աստծո հետ, հայր իմ երկնավոր, ես եկել էի պուրակիդ գրկում միտքս մաքրելու, միտքս խենթացած այս մարդ կոչվածի, քո իսկ պատկերով քո արարածի բազում խաղերից, անթիվ դավերից, ես եկել էի հոգուս անդորը վերագտնելու, հասկանալու ցավի պատճառը, ու հասկացա այն, որ տերունական մեր աղոթքի մեջ ամեն ինչ խնդրել, բայց թերացել ենք ու մոռացել ենք բանը էական, որ այսօր հիմա ես լրացնում եմ։ Տեր, քեզ եմ դիմում ձայնով բոլորի, ի խորոց սրտի, երկյուղով խորին, ընդունիր խոսքս և իտրի տուր, իրար անսալու շնորը մեզ դուր, հանապազոր սուրբ հացի հետ մեկտեղ, հանց հոգու սնունդ ու մանավանդեղ, իմ ասնություն տուր քո մարդ կոչածին, քո իսկ պատկերով քո արարածին, զիքո է երկնի արքայությունը, փառք նավիտենից ու զորությունը։ Տեր, աղերսում եմ քեզ պաղատաձայն, անսա աղոտքիս, ևս մեկ անգամ։